3 օգոստոսի 12-ին վարչապետ Հովիկ Աբրահամյանը Սոչիում մասնակցել է Եվրասիական միջկառավարական խորհրդի հերթական նիստին։ Նիստի ընթացքում ԵԱՏՄ անդամ երկրների կառավարությունների ղեկավարները քննարկել են ԵԱՏՄ շրջանակում հետագա համագործակցության զարգացման ու ընդլայնման ուղղված մի շարք հարցեր։ Մասնավորապես, անդրադարձ է կատարվել ԵԱՏՄ մաքսային օրենսգրքի մասին պայմանագրի նախագծին։ Անդրադառնալով օրակարգային հարցերին, Հովիկ Աբրահամյանը նշել է, որ հայկական կողմը մեծ կարևորություն է տալիս մաքսային օրենսգրքի ընդունմանը, ընդգծելով, որ դա լուրջ քայլ է միության իրավապայմանագրային բազայի ամրապնդման ուղղությամբ, և այն պետք է հավասարապես կիրառվի ու ընդունվի անդամ պետություններում։ Խոսելով դեղերի շրջանառության ոլորտը կարգավորող փաստաթղթերի մասին, Հովիկ Աբրահամյանն ընդգծել է ԵԱՏՄ-ում դեղամիջոցների միասնական սկզբունքների և կիրառման կանոնների արագ ձևավորման կարևորությունը, ինչը ԵԱՏՄ երկրներին դուրս կբերի այս ոլորտի ընդհանուր շուկա։